Parcă sun, parcă tiroce. Asta fac oșni bolorit. Asta fac oșni bolor, neranț of kirmes hamatsan tsoven naim. Pentru mine merg lustranele hamatsan ce cățe, ca. Tere oșni bolor în of kirmes hamatsan tsoven naim, asta oșni tsunere ze bolori în tanic nerumlin esiei neres. Oșni vas din ec duc bolorit vor să ores terec, de iesel hetnere de te calelia iarche. Parcă tiroce, parcă tiroce. Parc mi-a răsun sielis. Esor, tens vor asem esor xosk carozin man chilinelu. Mișt, mătatsum e yep karelia tens zruts hanel, esor mi-a kichet zrutsi orna, sielis, ha. Dra hamar patrastvi zrutsi. Qaroga hartserel tam. A, asen gides inch makardaki hartser, ornak ov a dzhgov vor hents yes em bemi vra. Linuma ce martic or, gîdes martic tarberen. Ornak inch shat a linum martic, gren kam asen gîdes skzvits vor kez nayume in ents ei nervaynanum. Ponts kez chey sirum. Normal a, ches kara martun mi ban stipes, ha amen mart tarber a. Nents vor patrastvi karogha hartserel tam kez. Espes, uremen sksem hashvetavutyunits, kani vor esor mer verchi orna, mi kani tetev hashvetavutyuner em uzum. Ինչ են կարել մենք այս տարի, հա, որ մենք տեսնենք ուր են գնացել, ինչ են կարել, հա, որտեվ գիտես ինչ, ամեն շաբաթ ինչ որ բանա տեղի ունենում, ընդհանուր տեսարանը միևնույն է, մինչև թվային չես պատկերացնում, չես իմանում ինչի մասին է խոսքը, եւ բաներ կա, որ դու ընդհանրապես տեղյակել չես, որ եկեղեցին անում է, ավելին ասեմ քեզ, շատ բաներ կա, որ դու տեղյակ չես, որ եկեղեցին անում է, մանավանդ օգնություններ մի մասից իմանում ես, մի մասից տեղյակել չես լինում, բայց մեր եկեղեցին ինքը լավ դրան հետո կանդրադառնամ, հա, շատ առաջ անցա ոնց որ, հա։ Եկեք սկսեմ ամենասկզբից։ Այս տարի մեր մոտ ապաշխարելա մենակ կիրակի օրվա ծառայություններին, հունվարից մինչև հիմա։ Այս օրը չհաշված։ Ապաշխարելա, ով որ դուս է եկել առաջ ու իրանց հաշվել են։ 1434 մարդ։ Պատկերացնում ես։ Պատկերացնում եք 1434 մարդ իջել է ապաշխարելա, որտեղ որ իրանք իջնում են, իրանք հաշվում են։ Ամեն շաբաթ հաշվետվություն կա, ինչքան մարդ է ապաշխարել։ Էլ չեմ ասում, որ մինիմում 300 հոգի չի իջել տեղում ապաշխարել։ Ավելին ասեմ ձեզ, չորեքշաբթի օրվա աղոթքի ծառայություն էին, որ այդքան էլ ասում ենք, դա աղոթքի ծառայություն է։ Շաբաթ օրը նոր մարդիկ բերեք։ Միևնույնն է, այդ օրն էլ ամենակիչը մի 100-200 հոգի այդ օրվա ծառայություններին է ապաշխարել։ Սա մենակ Մոսկվայում։ Մյուս մեր եկեղեցիներում երևի մի 1000 հոգի ընդեղ ապաշխարել։ Սա գիտեք ինչ, մեր հա աշտին արդեն սովորական է, բայց սա գիտեք մի քիչ վատ բառ օգտագործեմ, աննորմալ չափանիշ է։ Աննորմալ։ Մարդիկ չեն հասկանում։ Մարդիկ կողքից գիտեք ինչ են ինձ վերջի ժամանակներից հովիվների հարցերը ինչա, տարբեր ազգից հովիվներ։ Գիտեք ինչ հարց են ինձ տալի։ Որնա գաղտնիքը, որ ձեր մոտ մարդիկ ապաշխարում են։ Այնքան եմ լսում, որ ասում են, ախր այնքան դժվար է, հիմա մարդիկ չեն ապաշխարում։ Դիտաղս գայս ասում է, լարեք մեր մոտ։ Մեր եկեղեցին գիտեք նենց չի, որ ավետարանչական մեծ ծրագրեր է անում, գնանք ստեղ, ստեղ, ստեղ։ Ես եկեղեցիներ գիտեմ, որ շատ-շատ մեծ ծրագրեր են անում ավետարանչական, որ մարդկանց բերեն։ Բայց արդյունքները շատ չնչին է։ Ես ինչ որ դու տեսնում ես, ես աստված անում։ Հա մենք ոչ իման չենք կարանենք, ես աստված ձերի գործն է, սիրելիս։ Փարք տիրոջը։ Փառք Աստծուն, այս մենակ Աստված կարա անի, որ ինքը մարդկանց արթնացնում է, որ իրանք էլ չեն հասկանում, ոնց այնքան մարդ կասել է, ախր չիմացա ոնց է կանգ այստեղ։ Աստված գիտի, ինքը իր ճանապարհները բացվում է, մեկի տեսնում ես, արդեն դու եկեղեցում ես։ Էնպես որ փառք Տիրոջը, սա մեծ ցուցանիշ է, գործ առաքելուցից մի հատ տեղ եմ ուզում կարդամ, 2:46-ում գրած է այսպես. Ամեն օր միաբանությամբ տաճարում էին լինում եւ հաց էին կտրում տներում եւ ուրախությունով ու սրտի միամտությունով կերակուր էին ուտում։ Աստուն օրհնում էին եւ բոլոր ժողովրդի առաջին շնորհք ունեին։ Եվս վերջի մասը, եւ Տերը ամեն օր փրկվածներին ավելացնում էր եկեղեցու հետ։ Տեսեք գործ առաքելոցնա, Փառք Տիրոջը։ Մենք գործ առաքելոցի մեջ ենք, սիրելիներս։ Եթե 1400 մարդուն այդքանը հաշվենք, բաժանենք տարվա օրերի վրա, կարանք ասենք Տերը ամեն օր 4 հոգի ավելացնում էր եկեղեցու մեջ։ Ամեն օր, հա, եթե ամեն օրվա վրա բաժանենք այսքան մարդուն, սա գիտեք ինչ,
մեծությանը փառք Տիրոջը։ Ու սրան հասել ենք ես ու դու սիրելիս, իհարկե Աստծո շնորհքով։ Հա, այնպես որ Աստված օրհնի քեզ էլ սրա մեջ դու էլ մասնիկ ունես։ Հա, դու երբեք մի մտածի, որ դե ես ոչ մի բան չեմ անում։ Մեկը գիտես ինչ, մեկը ինչ որ մի ծառայությունով է մասնիկ լինում։ Օրինակ մեր օպերատորների պատասխանատուն մեր մի կան ամենապաշխարացի համար ուրախանում ասում է, ես գիտեմ, ես էլ եմ դրա մեջ պտուղ։ Որովհետև ինտերնետ են գցում, մարդիկ տեսնում են, գալիս են եկեղեցի։ Ամեն մեկը պետք է հասկանա, որ դու քո բաժին պտուղը ունես դրա մեջ, հա, դու քո բաժին վարձք ունես, մեկը ֆինանսով զոհաբերություն անում, մեկը ծառայությունով, մեկը ընկերոջնա զանգում ասում արի, ամեն մեկը մի ճանապարհ ունի, հա, բայց այս ցուցանիշը քո ցուցանիշն է, այսի հովի ցուցանիշը չի, որ գնա ուրիշ եկեղեցիներ մոտ գլուխ կոմա նայեք ինչա կատարվում, հա, այսի քո ցուցանիշն է սիրելիս, հա, փառք Տիրոջը, Աստված օրհնի քեզ։ Գնամ առաջ, ինչ ենք ունեցել այս տարի, նոր եկեղեցիներ, Որոնեժում, Նավարասիսկում, Կալուգանա միացեմես, տարվա վերջում մի շաբաթ առաջ ասեմ արդեն Ադլերում է մի հատ թեթև հավաքույտ ունեցանք, որ մյուս տարի արդեն Սոչի Ադլեր է տարածքում հաջորդ եկեղեցին ենք սկսելու, արդեն թեթև հավաքույտ ունեցանք, Փառք Աստծուն պայմանավորվել ենք մի քանի օկու հանդիպեինք, 70 օկի մարդ կար երևի, այնքան լավ ծառայություն եղավ, Փառք Տիրոջը, Փառք Տիրոջը, ասել էի մի փոքր տարածք վերցնեին, որ հանդիպեինք, մեկ էլ ով որ վերցնելու էր զանգեց, ասեց, ախր այնքան մարդ ասեք գա, որ տեղ չկա, ասեցի զգուշացրել ես, որ ուրիշ եկեղեցիների չկան, ասեց, հա խիստ ասել եմ, ուրիշ եկեղեցիներից մարդ չկա, գալիս են այն մարդիկ, ովքեր որ YouTube-ով ապաշխարել են, լսել են ու գալիս են ծառայության։ Պատկերացնում եք, տեսեք մեր ինտերնետ ինչ անում սիրելիս, Փառք Տիրոջը, ես էլ քո շնորհքը, Աստված օրհնի քեզ։ Երեք նոր հովիվ ենք ձեռնադրել, երեք նոր հովիվ այս տարի, հա, երեք նոր հովիվ, չորսը, չգիտեմ, երեց եպիսկոպոս ենք ձեռնադրել, հա, ես հատուկ եմ շեշտում որոշ մարդկանց համար, ինչ ասեմ, ունենք մոտ արդեն 10 քաղաքում ծառայություններ ունենք, Մոսկվայից դուրս, սիրելիս, ինձ թվում է մյուս տարի դա էլի ահագին կմեծանա ծառայությունները, այնպես որ շատերդ պատրաստվեք, հա, Աստված բոլորիս համար մեծ ծրագրեր ունի, միգուցե վաղը քեզ էլ ասեն, գիտես ինչ կայ, քո ժամանակն էլ հասավ, որ գնաս ես ինչ քաղաք կամ ես ինչ երկիր ծառայելու Տիրոջը, հա, գործը Տերը շատացնում է, ճանապարհները բացում է, սրտերը բացում է, ու այնպես չի, որ օրինակի համար մենակ առաջի ու երկրորդ շարքն են կանչված, ինգնան ինչ որտեղ Տիրոջը ծառայեն, չէ՞ սիրելիս, ամեն մեկս իր ձևով ինքը Աստծո առաքյալն է ինչ որ տարածքի մեջ, մեկը իր ընտանիքում առաքելության ուղարկված, մեկը ուղարկված է իր աշխատանքի վայրում, մեկը ուղարկված է ուրիշ քաղաք, մեկ ուրիշ ազգ, բայց ամեն մեկս առաքելություն ունենք, հա, դու ինքդ Տիրոջ առաքելության մեջ ես, արդեն որ դու փրկվել ես, ընտրել ես Տիրոջը, Տերն էլ ընտրել է քեզ իր գործի համար, սիրելիս, Տիտոսին, Պողոսը իր Տիտոսին ուղված թղթի մեջ այսպես ասում. Նրա համար թողեցի քեզ Կրետեի մեջ, որ պակասորդները տուղես եւ ամեն քաղաքում երեսներ կարգես, ինչպես ես քեզ պատվիրեցի։ Տեսեք, սա գործ առաքելոց էլի շարունակվում է։ Մենք էլ քաղաքներում երեսներ ենք դնում, օծում ենք յուղով, օծում ենք պարգևը, որ իրանց վրա լինի, սկսեն ծառայել Տիրոջը։ Ինչ են կարելել։ Ջրով մկրտվել է այս տարի 146 հոգի։ Փառք Տիրոջը, սա իհարկե իմ համար փոքր ցուցանիշ է, լավ կլինի, որ գիտես, ջրով մկրտությունը շատ կարևոր է քրիստոնեության մեջ, երբ որ դու որոշում ես կայացնում, որ ես կմտնեմ ջուրը, կմահանա հին մարդս, ես աշխարհի համար ջրից դուրս կգա նոր մարդ Հիսուսի համար, նրա համար, եթե դու ջրով մկրտված ես, եկող տարվա մեջ անպայման ջրով մկրտվի սիրելիս, հա, Աստված օրհնի քեզ, Սուրբ Հոգով մկրտվել է մեր մոտ երևի մոտ 4-500 հոգի, որովհետև միայն Պենտեկոստեի օրը 240 հոգի է Սուրբ Հոգով մկրտվել, 240 հոգի, դա մեծ ցուցանիշ է, գործ առաքելոց, տեսնում եք, գործ առաքելոցը շարունակվում է, գործ առաքելոց 8:14-ում գրած է այստեղ, երբ որ Երուսաղեմում լինող առաքյաները լսեցին, թե Սամարյան Աստծո խոսքը ընդունեց, Պետրոսին և Հովանեսին ուղարկեցին նրանց մոտ, որոնք իջան, աղոտ կարեցին նրանց վրա, որ Սուրբ Հոգին առնեն, որովհետև դեռ նրանցից ոչ մեկի վրա չէր իջե։ Միայն Տեր Հիսուսի անունով էին մկրտվել, այսինքն մենակ ջրով էին մկրտվել։ Այն ժամանակ ձեռքերը դրեցին նրանց վրա և նրանք ընդունում էին Սուրբ Հոգին։ Տեսեք, այն ինչ որ գրված է գործ առաքելություն, մենք անում ենք ամեն տարի միշտ, մարդիկ կան ասում են,
Ինչ եք խոսում, ինչ Սուրբ Հոգի հետ, ինչ եք հորինում, մենք չենք հորինում։ Գիտեք մեր եկեղեցու առավելություններից մեկը որն է, որ մենք գրքից, Սուրբ գրքից դուրս չենք գալի, ու ոչ մի բանի հաշվի չենք առնում։ Հարթ Տիրոջը, Հարթ Տիրոջը, մենք ոչ ավանդույթներ ենք հաշվի առնում, ոչ ուրիշի կարծիք, մենք հաշվի ենք առնում Սուրբ գիրքը, անում ենք են, ինչ որ Սուրբ գիրքն ասում։ Կողքից ինչ հեքիաթ կպատմեն, ինչեր կասեն, դա իրանց խնդիրն է, սիրելիս, հա։ Մենք գնում ենք Տիրոջ խոսքով։ Աշխարհում չկա ոչ մեկ, չկա ոչ մեկ, որ կանգնի ու կարողանա մեզ մեղադրի, որ մենք Սուրբ գրքից դուրս ենք եկել։ Ինչ որ մի հարցով մենք Սուրբ գրքից դուրս բան ենք անում, չկա այդպես բան, սիրելիս։ Հա, իրանք իրանց սեփական ավանդույթներով կամ իրանց սեփական պատկերացումներով կարծիք են կազմում ու սկսում են սխալ բաներ խոսալ։ Բայց մենք մեր համար հեղինակությունը մենակ Տիրոջ խոսքը։ Ինչ որ գրած է Սուրբ գրքում, դրանից դուրս մեզ ոչինչ չի հետաքրքրում, եթե դեմ է Սուրբ գրքին, եթե Սուրբ գիրքը չի ողջունում դա, հա, սիրելիներս։ Ինչ ունենք, այս տարի նոր ծառայողներ ունենք 88 հոգի միայն Մոսկվայում։ Նոր ծառայողներ, այսինքն ովքեր կարգ ու կանոնի փառաբանության մեջ, տարբեր ծառայությունների մեջ, հա, նոր ծառայողներ 88 հոգի ունենք արդեն։ Գիտես, իմ ընկերների հետ որ խոսում եմ, օրինակ, մենք մի քանի օրից ունենք ծառայողական հավաք, որ միայն ծառայողներն են լինելու, 220-230 հոգի են։ Մարդիկ զարմանում են։ Ու գիտեք ինչն է այդ թանկ գեծա դրա մեջ, որ այդ 220 հոգին, այդ բոլոր ծառայողները, իրանք ուղղակի ծառայող են, առանց ֆինանսների ոչ մեկ աշխատավար չի ստանում։ Ոչ մեկ մեր եկեղեցում, մենակ ես եմ աշխատավար ստանում որպես հովիվ, մենակ ինձ են տալիս։ Ոչ թե եկեղեցին է ժլատ, մեր եկեղեցում գիտեք ինչ խնդիր կա։ Ես հենց եկեղեցի չեմ տեսել ժողովուրդ, լուրջ եմ ասում։ Ուրիշ եկեղեցիներում մարդկանց ասենք գումար ես տալի, որ մի բան անեն, չէ, ծառայողական։ Բնական է, ծառայողական հաշվապահությունը գումարը հատկացնում։ Մեր եկեղեցում, որ մարդկանց զորում ես, համոզում ես, որ այսինչ բանն անելու ես, պիտի գնաս հաշվապահությունից գումար, վերցնես, ասում լավ էլի, Հովիվ ջան, կլնի մի բան իմ կողմից անեմ։ Հա, մեր մոտ ունիկալ եկեղեցի է, լուրջ եմ ասում, սենց բան ոչ մի տեղ չեմ տեսել, որ մարդկանց, չգիտեմ, ես մեկ-մեկ երեսի զորով եմ ասում, չէ պիտի անես ֆինանսով ու վերջ։ Մենք եկեղեցու տասամյակ նշեցինք, կակրած դրան էլ անդրադառնամ, հիշում եք։ Հիշում եք տասամյակը։ Տեսեք, այդ տասամյակի համար, որպեսզի դուք պատկերացնեք, սիրելիներս, 3 ամիս առաջ էր։ Այդ տասամյակը, երբ որ մենք այն օրը, որ արդեն այդ հավաքում էինք այդ ամեն ինչ, այստեղ այդ 2 օրը 100 հոգի մարդ էր աշխատում, 100 հոգի ծառայող։ Գիտեք, Արայիկը, մեր ֆլարիստը, ով որ այս ամեն ինչի դիզայնը ինքն էր, հա, մտածում, գիտեք ինչ ասեց ինձ Արայիկը։ Ասեց, Հովիվ ջան, եթե այս ինձ աշխարհիկ մի հատ կազմակերպություն պատվիրեր այն, որ հիմա մենք անում ենք, իրան իրականում պատվիրում են Crocus City-ում, տարբեր տեղեր, աշխարհի տարբեր տեղերում ինքը մեծ շոուներ անում, որտեղ Ռուսաստանի ամենալավ ֆլորիստն է։ Ասաց, եթե ինձ պատվիրեին, ես արժանալու էր 25 միլիոն ռուբլի, ես ինչ որ մենք հիմա անում ենք։ Ասաց, մենակ աշխատողներն, այ հիմա մենոնք ինչ անում են։ Ասաց, ես մտքումս հաշվում եմ, մենակ աշխատողներին ստեղի, ես 4 միլիոն ռուբլի պետք է աշխատավարձ տայի, որ իրանք այսքանը անեին, այդ 100 հոգին։ Ել չեմ ասում մատերիալները։ Գիտեք, մենք, երբ որ ես չեմ ուզում քեզ ասեմ ինչ թիվ ենք ծախսել, բայց դա միլիոն չի, ընդհանրապես ծիծաղալու գումար է։ Գիտես ինչի, որովհետև անգամ այդ կոնստրուկցիաները, որ սարքում էինք, ասում եմ, մենք տարօրինակ եկեղեցի ենք, այդ կոնստրուկցիաները արժեք ունեն, երկաթից, փայտից, տարբեր կոնստրուկցիաներ են։ Փայտի մասնագետին ասում եմ, դե մենք գումարը կուղարկենք, ասում եմ, Հովիվ ջան, կլնի մի բան իմ կոմից։ Երկաթը սվարկա անողին ասում ես, մի բան ուղարկենք, ասում եմ, կլնի մի բան իմ կոմից։ Ասում եմ, բայց եկեղեցու կոմիտի ինչ կլնի։ Դու պատկերացնում ես, չեն ուզում։ Մեր եկեղեցին ունիկալ եկեղեցի է, մարդիկ չեն հասկանում։ Ասում են, հա, այնքան հիմարություններ եմ լսել, չգիտեմ, ինչ որ գումար են տալի, որ մարդիկ գան։ Հլա արեք տեսեք, մեր մոտ մենակ վերցնում են, ոչ մեկ ոչ մի բան չի տալի։ Հարք Տիրոջը, իհարկե, այդ որ վերցնում են, էդ էլ է ունիկալ։ Տեսեք, շատ եք չի լսել, որ ասում են, տները վերցնում են, տները ձեռներից խլում են։ Ես կխնդրեմ, էլի իրոք ստեմ մարդ կա, որ եկեղեցին իրան տունը, իրա տունը ծախելա, տվելա եկեղեցուն։ Մեր եկեղեցուն, ես իմ ուրիշտեղ եթե ինչ-որ բան արել ես, խնդրում եմ, չէ, ձեր չբարձրացնես, բայց մարդ կա, որ տունը ծախելա, զոհաբերելա եկեղեցուն, տենց մարդ կա, կամ ստիպել են տունը, անկեղծ եղեք, լավ տունը չեմ ասում, ավտոտնակը եղելա, որ վաճառես, զոհաբերես եկեղեցուն, տենց մարդ կա, չկա, չէ, փառք ասում, ի՞նչ լավ է։
Գիտես ինչ ասես խոսում են։ Հələ մի հատ արեք տեսեք, էլի, ասենց եկեղեցի չկա աշխարհում։ Լուրջ եմ ասում, ես ասենց բան ոչ թե գովում եմ, իրականություն եմ ասում, իմ համար մեծ պատիվ է ստեղ ծառայելը։ Որովհետև էլի եմ ասում, այն ամենահասարակ բաները, որ մեկին մի առաջադրանք ես տալի, ստեղը տա հասնում, մինչև հասկանա, որ դրա գումարը պիտի տաս։ Էլ չեմ ասում հանկարծ միամիտ ասես կլնի բենզինի կամ տաքսու գումարը տանք, որ գնալու ես գազ։ Գիտես, տենց են նայում քեզ, որ ամանչում ես։ Հա? Ամանչում ես, ուղղակի ու հասկանում ես, որ այս մարդը իրոք սրտով Տիրոջ տան մեջ է։ Այս մարդը իրոք եկեղեցու մի մասնիկն է։ Այնպես որ Տերը օրհնի ամեն մեկից, սիրելիներս, լիքը գլուխ գովալու բան ունեմ ուրիշ տեղեր, սիրելիս, հա? Շատ-շատ։ Փառք Տիրոջը։ Էլ ինչ ենք, այս տարի բացել ենք թարգմանչական ծառայություններ։ Մենք ունենք, եթե YouTube-ում հետևում եք, համ YouTube-ով ենք թարգմանում արդեն ռուսերեն քարոզները։ Ինչ ենք թարգմանում, որովհետև շատերն էին գրում տարբեր տեղերից, բայց ինչ կլինի ռուսերեն, ասենք կինս ռուսա չի հասկանում, չգիտեմ, ես ինչ ռուսա, ընկերներս եմ ուղարկում եւ այլը, որոշեցինք թարգմանենք։ Եկեղեցու ծառայությունները ինչի էստեղից ռուսերեն չենք թարգմանում, որովհետև մեր ծառայությունից հետո ու վաղը մի քանի ռուսական ծառայություն ունենք, եթե մեկ ուզում ար ռուսերեն կարագ մասնակցի։ Ուղղակի ծառայության վերջում, որ հյուրեր են ունենում կամ ինչ որ մեկի ընտանիքի անդամը հետ է եկել, չի հասկանում, այնտեղ վերջում ռուսական թարգմանության ծառայություն բացեցինք, որ ով որ ուզում ա, վերջում նստում են իրանց հանգիստ թարգմանում են մեր թարգմանիչները։ Աստված օրհնի իրանց էլ իհարկե, Տիրոջ օրհնությունը բոլորիդ հետ լինի, սիրելիներս։ Փառք Տիրոջը, այս տարի կազմակերպեցինք երիտասարդական ճամբար, անունը դրել էինք Ջահել 23, հա, որ Ջահել այն առումով ինքը շատ խորհրդավոր էր, համ Ջահ բառը լույսը, հա, այն կրակը, որ կա, ու էլ Աստծո անունն է, ոնց որ Տիրոջ լույս, համ էլ Ջահել հայերեն բառը, սիրելիս, հա, համ էլ երիտասարդին մենք մի քիչ չգիտեմ, ինչերեն է այդ բառը, որ լեզվով, բայց համ էլ Ջահել ենք ասում Հայաստանում, դրա համար երկուսը մեկում արեցինք և որոշեցինք տրադիցիա դառնա, որ մյուս տարի լինի Ջահել 24, Ջահել 25, այսպես Ջահել բարձանանք վերև, հա։ Փառք Տիրոջը, փառք Աստծուն, անգամ մի հատ քայլ արեցի, բանը, մենք շքանշաններ ենք պատվիրել, վրան գրած Ջահել 23, ես ասել եմ, որ կարակ կոլեկցիա հավաքեք, ամեն տարի գա, կուստանաք ամ հաջորդ տարվան ու տանը կոլեկցիան ունեմ։ Շահագրգռեցի մեր երիտասարդներին, որ ամեն տարի մասնակցեն։ Մեր, ասեմ, գիտեք, այնքան հետաքրքիր էր, երբ որ Ջեսիկան, աղջիկս մոտեցավ, պապ, ես տարի կլինի, գոնե ճամբար անենք, ասեցի, դե լավ, արեք, բայց մի պայմանով, պիտի ուրիշ անենք, չեմ ուզում ոչ մի մասնագետ ճամբարի հրավիրեմ ճամբար անցկացնի և այլը, պիտի մերը ստեղծենք ու նորը, որ ոչ մեկ տեղ չեն անում։ Նախ ասեցի, ես դժգոհ եմ ամեն ճամբարներից, որովհետև բոլոր ճամբարներում, թե աշխարհիկ, թե հոգևոր, գիտեք ինչ են անում, բաժանում են կապչունի ջահելների, մեծերի, փոքրերի, բաժանում են տարբեր թիմերի, ու դու այդ ամբողջ ճամբարի ընթացքում գիտես ինչ ես ելնում, ագրեսիայով տրամադրված ես հակառակորդ թիմի հանդեպ, որ հաղթես, ու դառնում եք թիմ, գիտես, դու ես գալի ճամբարից քո թիմով, իրանց հետ ընկերացած, մյուսների հետ շնամացած։ Ասեցի, չեմ ուզում, ոչ մի թիմ չլինի, եթե թիմ խաղեր է լինում, այդ րոպեին ամեն մեկը քաշում է թուղթ, ինչ է իրան ընկել, իրանց հետ է խաղը մեջ թիմ, վաղ ուրիշ թիմի մեջ է, ու լիքը տարբեր բաներ արեցինք, որ ոչ մեկ իր կրուգով չգա ընդեղ, իր հարցերով, իր կրուգով գնա, ու փառք Աստծուն, լիքը վկայություն ունեցանք, որ շատ լավ ճամբար եղավ, փառք Տիրոջը, այնպես որ մենք ինչ տարօրինակ բան ունենք մենք եկեղեցով, ինչ անում ենք, ուզում ենք նոր անենք, մերը անենք, բայց Փառք Տիրոջը, դա էլ երևի մեր տարօրինակությունն է, հա, թող մեր տարօրինակությունն էլ դա լինի։ Աստված օրհնի բոլորից, սիրելիներս, էլ ինչ ասեմ, հա, այ հիմա կսկսեմ խոսալը, հələ մինչև նոր հաշվետվություն էի անում, հիմա կսկսեմ մի քիչ խոսել, գիտեք ինչ, շատ երկրներում, շատ տեղեր, տարբեր մարդիկ մոտենում են, ասում են, դու տնական քարոզիչ ես, տնական է, բառը շատ են օգտագործում, տարբեր տեղեր եմ լսել, դրա համար այսօրվա քարոզի վերնագիրը, գիտեք ոնց եմ դգրել, տնական զրույց, հա, ոչինչ, չէ, այսօր քարոզ չկա, տնական զրույց ենք անում, հələ որ արդեն անում ենք, սենց էլ կշարունակենք, ինչի համար է այս զրույցը, մի քանի բան եմ ուզում ասեմ, էսի լավ օր է, տարեվերջը ու սենց ավելի շատ ընկերական հանդիպումա, քան թե քարոզի օր է այսօր, իհարկե մարդիկ կգտնվեն էլի, մարդիկ միշտ գտնվում են, ինչ ուզում ես արա, լիքը մարդկանց դուրը չի գալիս։ Մի մարդիկը գտնվենք, ասենք, քարոզը թողել է
Իրանից ա խոսում կամ չգիտեմ ինչ է անում, բայց այսօր սենց ա սիրելի սա, ոնց որ Աստված օրհնի քեզ, դիմացի, դիմացի լավ կլնի։ Ընդհանրապես Հիսուսը մեզ սովորացրել ա, որ դիմանանք։ Հա, ասեց սպասեք, համբերեք, երկայնամտություն ունեցեք, լավ ա լինելու։ Ոնց որ դիմացի։ Հիմա սկսենք նրանից, որ ես արդեն համացանցի համար եմ ասում, որ մեր եկեղեցին գտնվում ա Մոսկվայում, Մոսկվա, Ռուսաստան, քաղաք Մոսկվա, հա, Մոսկվայում հասցեն ուլիցը Պավլը Կարչագինը 2A, ամեն շաբաթ 14:00, ուրիշ տեղ չի, ես եկեղեցին Մոսկվայում ա սիրելներս, չնայած ամեն քարոզի սկզբում ու վերջում գրած ա, դա, միևնույն ա շատ մարդիկ հարցնում են, քարոզը նայելով քարոզը կեսից գրում են, ինձ գրում են, որտեղ ա ձեր եկեղեցին, Մոսկվա, Ռուսաստանի մայրաքաղաք, հա, սկսենք տեղից, ես էլ չգիտեմ էլ ոնց ասեմ, էլի, ինչ ասեմ, հավաքույտները, հա, կարևոր բան, հավաքույտները չենք անցկացնում համերգային դահլիճում, տարբեր բաներ են խոսում, տարբեր բաներ են գրում, այդ ինչ գումարներ եք խեղճ ժողովրդից հավաքում, որ տենց դահլիճներ եք վարձում, դահլիճ չենք վարձում, սա մեր սեփական եկեղեցու շենքն ա, սիրելիներս, մեր շենքն ա, մեր եկեղեցումն ա, ասեմ ավելին, այս շենքը գնված ա եկեղեցու ժողովրդի զոհաբերությունների հաշվին, դրսի սպոնսորներ, օգնողներ չունենք, ձեր հեքիաթները ձեզ պահեք, ֆինանսավորողներ չունենք, սա մեր եկեղեցու դահլիճն ա, եկեղեցու անդամների հաշվին ա հավաքած, ընդհանրապես այս եկեղեցին իրանով ա, իր այդ հատկություններից մեկն ա, որ իր անդամների հաշվին ա միշտ օրհնում, կյանքի խոսքը, ամբողջ կյանքի խոսքը ինքը չունի սպոնսորներ, մենք մեր զոհաբերությունների հաշվին ենք եկեղեցել ենք սարքում, ամեն ինչ էլ սարքում ենք, ավելին ասեմ, մենք ենք ուրիշներին օգնում, գիտեք ինչքան փառք Տիրոջը, գիտեք ինչքան եկեղեցիների հենց դու ես օգնել, միտեղ շինարարություն ա գնում, միտեղ հող են առնում, միտեղ ես են անում, գիտեք ինչքան հենց դու օգնես, որովհետև մեր եկեղեցին շատ ա օգնում, գիտես Հայաստանին ինչքան ես դու օգնել, ես ամեն ինչ չի, որ կարամ ստեից ասեմ, դու 20 թվին գիտես Հայաստանին ինչքան ես օգնել, գիտես ինչքան ես օգնել Արցախից փախստականներին ես վերջի, գիտես ինչքան ես օգնել COVID-ի ժամանակ, գիտես ինչքան ես օգնել դու, ամեն ինչ չի, որ ասում ենք, բայց որ կողքից լսում ես մեկ էլ, սրանք ես են, սրանք են, գիտեք ինչ, արդեն այդ 90-ականների այդ հոգնած, այդ ճղճի մտածելակերպից պիտի ազգը դուս գա արդեն, հա, դրա համար սիրելիս, միշտ պարծեցի քո եկեղեցով, միշտ պարծեցի, մենք ավելին մի կարևոր բան նույնպես ասեմ, մենք ոչ մի տեղ դրամավկներ չենք անում, մենք համացանցերով ինչ կլսեք, որ իմ անունից, իմ նկարով կդնեն, ինչ եկեղեցու անունից, ինչ կլսեք, որ գումարը հավաքվում, չգիտեմ ում օգնության, որ երկրի, ինչի համար, դա սաղ սուտ ա, մեր եկեղեցում զոհաբերություն մենակ հավաքվում ա ծառայության ժամանակ, այն էլ չի պահանջվում, դույլը դիմացովը տանցնում ա, ուզում ես զոհաբերում, ես չես ուզում, չես զոհաբերում, դրանից դուրս մենք ոչ մի դրամահավաք չենք անում, սիրնես, եթե կլսեք, հեռու մնացեք դրանից, այդ մենք չենք, դա ինչ-որ, ոնց են ասում, հիմա թազաբար կա, դա fake ա, հա, մեկը կար ասում էր fake news, հա, իմ անունից կամ եկեղեցու անունից ընդհանրապես մի կարևոր բան, ինչ կլսեք սուտ ա, եթե դա չի ասվել ISBM-ից, եթե ես բեմից մի բան չի ասվում, սիրելիներս, եթե ես ուրիշ տեղ իմ բերնից դա չես լսում, կամ ես բեմից ինչ-որ մեկը չի ասում, մի հավատացեք դրան, ընդհանրապես, ընդհանրապես ուրիշ բան էլ ասեմ, ես պատասխանատվություն չեմ կրում ոչ մեկի ասացի համար, բացի իմ ընտանիքի անդամներից, ու իմ ասացից, մեկ էլ ես բեմից ինչ ասվում ա, ես բեմից ինչ ասվում ա, ես դրա պատասխանատվությունը կրում եմ, բայց անգամ եթե իմ օգնականներից մեկը փողոցում քեզ կտեսնի, կասի, Աստված ասել է, որ գլուխ կոնձի տաս, ես դրա համար պատասխանություն չեմ կրում, եթե ես բեմից դա չի ասվի, եթե բեմից կասի ինքը, եթե ես չեմ վերկանա հերքեմ դա, ուրեմն իմացի դրա համար պատասխանատվություն եմ կրում, որտեվ ես բեմից ասվի, եթե կհերքեմ, ես էլ գործ չունեմ, հա, ես պատասխանատվություն եմ տրում իմ ասած ամեն բառի համար, կյանքովս, ու իմ ընտանիքի արած ամեն ինչի համար ես պատասխանություն եմ կրում, մեկ էլ ես բեմից ասված ամեն խոսքի համար, դրա համար եթե անգամ ես ստեղ չեմ լինում,
Ես շատ ուշադիր եմ, որ բեմից հանկարծ մարդ ես, ինչ որ մեկը մի սխալ բան չասի։ Սիրելիները, սա նույնպես շատ կարևոր է, որ իմանաս։ Փառք Տիրոջը մի կարևոր բան էլ, որը որ ես չգիտեմ էլ ոնց հասկացնեմ, ոչ ձեզ, ոչ մեզ լսողներին, էլ չգիտեմ ոնց հասկացնեմ, այդքան ասում եմ իրար պարտքով գումար մի տվեք։ Այ մեզ լսողներին եմ ասում, այնքան տվեք մարդկանց գումար, ինչքան որ կարաք մոռանաք, որ էլ չուզեք։ Հատկապես այն մարդկանց գումար մի տվեք, որ գալի ասում աղոթում էի, Աստված քեզ ցույց տվեց, որ քեզնից վերջնեմ։ Այտենց մարդկանց ընդհանրապես գումար մի տվեք։ Գիտես ինչի, եթե ինքը իրականում աղոթում է ու Աստված քեզ է ցույց տալի, եթե ինքը աղոթում է ու Աստված քեզ է ցույց տալի, ինքը կգա, քեզ չի ասի ինձ Աստվածը ցույց տվե, որ քեզ տուպիկ գցի, ստիպված տաս։ Ինքը գրկա կասի, լսի, խնդիր ունեմ ֆինանսական, կարող է իմանաս, ով կարա օգնի։ Եթե Աստված քեզ է ցույց տվե, քո սիրտն էլ փոխած կլինի, կասես, ես քեզ կօգնեմ, ինչ ա պետք։ Բայց երբ որ գալիս են Աստծով մանիպուլյացիան անում, հեռու մնացեք։ Մենք օրինակ օնլայն խմբակներ ունենք, մի քանի 100 մարդ կա այդ խմբակներում, արդեն այնքան են իրար հետ ընկերացել, որ դու չես էլ կարողանում հսկես, մեկը Ֆրանսիայում, մեկը Պորտուգալիայում, մեկը Պուերտորիկոյում։ Դե արի իմացի շաբաթվա մեջ ինչ են անում, մենք փորձում ենք իրանց հոգևոր մոտեցնենք։ Մեկ դենում է Սիմոնը Վալոդիս պարտքա վերցնում։ Սիրելիս, մի արեք, հետո այդքանից հետո ավելին ասեմ ձեզ, ամենավատը գիտեք որն է, որ ես ասում եմ, մեկ էլ էլի երկու հոգի եկեղեցուց կգանք, մեկը մեկին պարտքա տվել չի կարողանում, տա ու խնդիր ունեն իրար հետ։ Աղբյուրդ մի կորցրու, քրոջդ մի կորցրու սիրելիս, ավել լավա չտաս, բայց լավ քուր ունենաս, քան թե 10 խնդիրներ լինի ու հետո չկարանաք տակից դուրս գաք։ Իհարկե ես դեմ չեմ, ինձ ճիշտ հասկացեք, եթե ինչ-որ մեկը խիստ կարիքի մեջ է ու միգուցե պետք է ինչ-որ մեկը օգնի իրար կարիքից դուրս գա, եթե պատրաստ ես իրան տալ, անգամ վերջի գումարը դուրս սիրելիս, բայց երբեք մի կանգնի, հետո ասա, պարտքով տվել եմ, չի հետ տալիս։ Դուր ու մոռացի, եթե կբերի հետ կտա, Տերը օրհնի իրան, չի տա, աղբերը տա։ Հա՞։ Հիմա սա նրա համար չի, որ գնաս ուրիշին ասես, հիմա ծառայությունից հետո ասես, ինձ մի 100,000 փող տու, մոռացի էլի։ Հա՞։ Ինձ 100,000 տուր, թազա տարի ա սկսում, կմոռանաս, որ թազա տարով պարտ մարդ չկա։ Չէ, սիրելիս, եկեք անկեղծ լինենք, նայեք, Աստված գնահատում է մաքրությունը։ Եթե քո մոտիվը մաքուր է, Աստված քեզ կօրհնի։ Մարդիկ կան օրինակ ծրագրով գալիս են եկեղեցու ժողովրդին թալանելու։ Տենում ես ամեն մեկից, գիտես, եթե մեկին ասի 100,000 տուր, դժվար տա, բայց եթե մոտենում ամեն մեկին ասում 5,000 տուր, վերջում պարզվում 20 հոգու խապեց, իր 100,000-ը վերցրեց, ես մինչև ուր, լավ, մարդկանց խապեցիր փախար, Աստծուց ուր ես փախնելու։ Ես կարևոր է հասկանալ, սիրելիներս, եկեք մաքուր ու անկեղծ լինենք, Աստված կպատասխանի քո ամեն կարիքներին։ Լավ, անցնենք առաջ, հիմա մի քիչ խոսեմ ինձանից։ Կարելի է, չէ՞։ Որովհետև շատ, շատ լեգենդեր եմ լսել։ Նայ, այնքան տարօրինակ բաներ եմ լսել իմ մասին, դրա համար ավելի լավ չի առաջի, այն որ ասում առաջի ձեռից իմանաս ինֆորմացիան, քան թե լսես։ Էլ չեմ ասում, որ համացանցում այնպես բաներ են պատմում, գիտեք, շատ, շատ հեքիաթներ եմ լսել, շատ վատ, շատ լավ, բայց բոլորը հեքիաթ։ Եթե հեքիաթը իմ համար կապ չունի, լավա թե վատա։ Դրա համար մի քանի բառով այսօր ուզում եմ գոնե ինձանից խոսամ, որը սրանից հետո այդ հարցերը չառաջանա։ Հիմա տարօրինակ բաներից ասեմ, մի երկու հատ օրինակ բերեմ, որ պատկերացնեք։ Կնոջս բարեկամները Իսպանիայում են ապրում։ Իրանց պատահմամբ ուրիշ երկրում հանդիպել ենք։ Ու իրանք գիտեք, սենց տարօրինակ ուզում են մի հատ բան քննարկեն ու չեն ասում։ Սենց ուզում են հանդիպեն, քննարկենք այդ հարցը, հանդիպել ենք, կմկմալով խոսում են, վերջը սկսեցին պատմել, ու գիտեք ինչ դուրս եկավ։ Մի հատ լսեք, ուշադիր լսեք։ Պարզվում է, իրա բարեկամներից ինչ մեկը ամուսնանում է ուրիշ երկրից մի հատ ուրիշի հետ։ Ու ինչ է տեղ ունենում, այդ իրանց խնամիները ասում են, մեր հարսանիքին եկեք կանչենք Գոր Մեխակյանին ու Աննային։ Խնամիները չգիտեն, որ իրանք մեզ բարեկամ են։ Ու ինչ են ասում, ասում են, իրանք մեր հարսանիքը կանցկացնեն։ Այս մեր բարեկամը ասում է,
Այսինքն ոնց կանսկասնեն, իրանք հոգևոր մարդիկ են, ինչ հարսանիք։ Ասում է, հա, համ հոգևոր են, բայց կապ չունի, գորը թամադայություն անում, անանը երկում է հարսանիքներին։ Պատկերացնում եք, այս մեր քուրիկը լավ գիտի մեզ, ասում է, ախր իրանք հոգևոր են, իրանք ծառայում են։ Ասում է, հա, ծառայում են, բայց գորը համ թամադայություն անում, համ էլ անան հարսանիքի երկեր է երկում։ Կխոսանք իրանք կանսկասնեն հարսանիքը։ Ու դու պատկերացնես մեր բարեկամների վիճակը։ Այսինքն մարդկանց բանը, գիտեք, ֆանտազիան ուր ասես հասնում է։ Մեկը մի քանի տեղ գրել էր համացանցում։ Գոր, մենակ ես ու դու գիտենք, դու ինձ սատանա ես։ Հիմա գիտես ինչ, նայում եմ, ուզում հասկանամ, ասա ես էլ իմանամ գոնե։ Գիտես, լիքը մարդիկ, բայց կնային կասեն, օօ, ուրեմ սա ես ինչ ունի։ Մեկը գիտեք ինչ էր գրել, մինչև հիմա գրում ա։ Հերիքա քարոզես, պատմի ոնց են մարդուն խփեցիր։ Լավ, մի երկու ամս առաջ գրած տեսել եմ, դե մեկ-մեկ ինձ հումորիկ բաներ ինձ էլ են ուղարկում, ես էլ եմ տեսնում մեկ-մեկ։ Դե ինչ իմանամ, ինչ ասում, մեկ մտածում եմ, կարող է ինչ-որ մեկին խփել եմ ձեռով, մի բան, ինչ։ Անցավ, մի երկու շաբաթ հետո գրել ա, չէ, դու պատմի, Եվրոպայում ոնց են մարդուն դանակով խփեցիր։ Արդեն, դե գիտեք, Եվրոպայում դանակով խփել, ուզում եմ, գիտեք ինչ, որ մի 5 անգամ գրեց, արդեն ուզում եմ մտածեմ, ասեմ, ան, բայց կարող ա՞ տես բանա եղի, ես խաբար չեմ։ Դե մարդ ես, կարող ա՞ խաբար չեմ, ասենք երազում, գիշերով, մի բան, ինչ իմանամ, շատ գրեց։ Այս վերջում, գիտեք, կամաց-կամաց ա մանդրանում, չէ, դու պատմի, ոնց Պոլշայում, արդեն երկիրն ա ասում, Լեհաստանում, ոնց այն մարդուն խփեցիր։ Հիմա եկ աննային ասեմ, ան, ես Պոլշայում եղել եմ 91 թվին վերջի անգամ։ Լավ, ի՞նչ պետք է արածեմ, կարող է ինչ-որ մի բան ա եղել, ես չեմ, ինչ-որ կռիվ ա եղել, աշխարհիկ եմ եղել այ։ Կռիվ ա եղել, չեմ իմացել, իհարկե ես մարդ չեմ խփել, բնական ա, բայց արդեն այնքան ա գրել, սկսել եմ հավատալ իրա գրածին։ Պատկերացնում եք, արդեն ես եմ սկսել հավատալ, բա մարդիկ որ նայում են ինչ կլինի։ Հա, մարդիկ այնքան սիրում են ֆանտազիաներ պատմել, դրա համար ասեմ, ավել լավ ա ինձանից լսեք, քան ստե ֆանտազիորներից, էլի։ Ես վերջերս էլ երկու շատ են դեպքեր, որ պատմեմ, երեք օր կմնանք ստեղ, երկու բլոգեր իրար հետ վիճում են իմ հետ կապված, երկու հայտնի բլոգեր են շատ, ու այն մեկ ասմա, չէ, ինչ ես խոսում, ասմա, հիմարություն էր այդի, այդի սուտ լուր, ասմա, չէ, ու գալասավոյն ա ուղարկե ձայնայինը, այն մեկը, որ այն մյուսը իրան ա ուզում համոզի, ասմա, դու չգիտես ես ինչ քաղաքում ինքը ինչ օբյեկտներ ունի, ռեստորաններ ունի, ինչ որ քաղաքի անուն ա տալիս, ու ես ում որ ուղարկել ա, ու էդ էլ ինձ ա ուղարկել, ես իրան ասեմ, կներես, էլի, գոնե ասա իմանամ այդ քաղաքը որ երկրում ա, ինչ որ տարօրինակ քաղաքի անուն ա տալիս, ասեմ, գոնե իմանամ որտեղ ռեստորան ունեմ, գնամ, ասեմ, իմ բաժինը տվեք։ Հա, եթե չգիտեմ, հա, այսինքն մարդիկ ֆանտազիաներով, գիտեք ինչ, իմ համար ոչ մի բան ա, իմ մասին ինչ-որ անտաղանդներ վերստում են, նկարս գրում են, ջնջում են, խաչեր են քաշում վրեն, իմ համար ոչ մի բան ա, ես գիտեմ ով եմ, գիտեմ ուր եմ գնում, ինչ չի հետաքրքրում ոչ մեկի կարծիքը, աբսոլյուտն, ընդհանրապես, ես ինձ հետաքրքրում ա մենակ իրա կարծիքը, եթե իրա կարծիքը լավ ա, լավ ա, վսյո, վերջ, փառք տիրոջը։ Բայց վատը գիտես որն ա, որ կողքից լսող մարդը, նայում ասում, ապես կարող ա տենց ա, լիքը մարդկանց շեղում են, ինչ հիմարություն ասես խոսում են, ինչ լեգենդներ ասես խոսում են, դրա համար ոնց որ ասած մի քանի բառով ուզում եմ ինձանից խոսամ, հա, ասում հլը չեմ խոսում, զգում եք, ժամանակ ունենք, չէ, լավ, ուրեմն ծնվել եմ Երևանում, այն որ քարտատեկային է, գիտեք, այնքան, էդ էլ ա, ես այնքան եմ ասել, ես աբարանցի եմ, իրոք, ասենք, պապիս աբարանում ա ծնվել, պապաս աբարանում ա ծնվել, եկել ա Երևան, պապերս ընդհանրապես մշեցի են, իմ պապու պապան Մշո Սուրբ Կարապետ Բաքում ա թաղած, զինվոր ա եղել, կռվող ա եղել, լավ, այսինքն, պապական մշեցի եմ, բայց քանի որ աբարանով են ասել Երևան, միշտ ասում եմ աբարանցի եմ ու պարծենում եմ դրանով, բայց իրականում Երևանում եմ ծնվել, երևանցի եմ, սենց ասեմ, ավարտել եմ դպրոցը Երևանում, ավարտել եմ Երևանի ժողովրդտեսության ինստիտուտը, մասնագիտությունով բանկիր եմ, հա, ոնց որ, բայց կյանքում չեմ աշխատել, իհարկե մասնագիտությունով, ավարտել եմ նաև աստվածաբանական սեմինարիա, հա, Հայաստանում, հարսանիք չեմ վարում, թամադա չեմ,
Asem, ha, es asem nahapes, ha, esens karch eli, avelin asem, annan el yerkchui chi, ha, avelin asem, annan kurs chi, aghchikes chi. Es gidek khem asum. Gidek grum en inz, Anna Mekhakyana zer kuyrna, Anna Mekhakyana zer aghchikna, chi kar aghchikes inznis 8 tari pokher elni, eli normal chi eli. Annan Mekhakyan chi, Annan Abrahamyan, ha, ughaki Amusatse Darla Mekhakyan, այսինքն կինըսը, հա, Աննան, ես էլ ասեմ, հարսանիքի չի երկում, հա, կարևոր բան ասեմ, հա, ոչ մի հարսանիքի չի երկում, ունեմ երկու աղջիկ, մեկը ստեղ էսօր փառաբանության մեջ էր, ինքն էլ է երկում, բայց հայելի հարսանիք չէ, հոգևոր երկ է, լավ, ահա, ուրեմն 2003 թվականից հովական ծառայության մեջ եմ, 7 տարի Ալավերդիում եմ ծառայել, սիրելներս, հետո արդեն 2013 թվականից Ծառայում եմ ստեղ Մոսկվայի մեր եկեղեցում, սկսել ենք մեր եկեղեցին իրար հետ, մի քանի հոգու հետ, ովքեր ստեղ ներկա են, ով առաջի օրվանից եկեղեցում, ձեր բարձրացրու, խնդրում եմ։ Փարք Տիրոջը, Աստված օրհնի ձեզ, սիրելիներս, գիտես ինչն է հետաքրքիր, առաջի օրվանից ով եկեղեցում է, այդ 20 հոգին, հա, այդ 20-ից կարող է 2-ը, 3-ը, 4-ը չկան, բոլորը ստեղ են մինչև հիմա, Փարք Տիրոջը, 20-30 հոգի էին ամենաշատը։ Հա, ավելին, ասեմ, ես Եհովայի վկա չեմ, որ շատ ինձի հարցնում են, ես իհարկե Եհովան մեր Աստծո անունն է, այդ կեղծ վկաները վերցե գողացել են, բայց ես իրանցից չեմ, սիրելիներս, շեղված չեմ, հա, ես Հիսուսի եկեղեցուց եմ, ոչ հավատքից, ոչ Հիսուսի եկեղեցուց շեղված չեմ, ինչպես որոշ շեղվածներ փորձում են շարանել, որպես իրանց բղծությունը թաքցնեն մեր սրբության հաշվին, հա, սիրելիս, հա, իրանց կեղծ ու պիղծ արարքները թաքցնելու համար փորձում են մեր վրա ցեղ լցնել, որպեսզի իրանք չերևան։ Մենք ապրում ենք Տիրոջ հետ, ապրում ենք Սուրբ Կյանքով, ոչ մեկ չի կարա կանգնի ու ասի, որ ես ինչ մարդը ինչ որ սխալ քայլ է արել, այս թե դահլիճում մարդ կա, որ կարա կանգնի ասի, ինձ հոբեմ մի անգամ խափել է։ Կա տես մարդ, եթե կա ազնիվ ասեք, միգուցե եղել է, ես խաբար չեմ։ Ինչ որ մի հարցով խափել եմ, միտեղ շեղել եմ, միտեղ ուր առաջնորդել եմ ինչ որ մեկին, որ իր գումարները Քաշիբերի եկեղեցի, նամյոկով ասած լնեմ, ինչ-որ բան զոհաբերի եկեղեցում, ընդհակառակը, ես, եթե մարդը գարս է ինչ-որ էմոցիայից ելնած ինչ-որ մի զոհաբերություն է անում, ուզում անի, հետը զրուցում եմ, ուզեմ հասկանամ դա էմոցիայից է, թե հավատքից է, որ հանկարծ մի ամիտ էմոցիայով քայլ չանի, ու հետո ինքը զղջա իր արածի համար։ Կարևոր մի բան ասեմ, ես ազգ կամ եկեղեցի չեմ քարոզում երբեք։ Ես Հիսուս Քրիստոս եմ խաչված հարություն առած քարոզում։ Էսի կարևոր է, հա։ Փարք Տիրոջը, ես սիրում եմ իմ ազգը, սիրում եմ իմ Հայաստանը, սիրում եմ իմ ժողովրդին, բայց ես երբեք ազգ չեմ քարոզում։ Ես ասում եմ, արի մենք միանանք մեր ազգին, արի լինենք ազգով։ Ես ասում եմ, մեջը հայրենասիրություն ունեցի, բայց ես քարոզում եմ մենակ Հիսուս, հա, մենակ խաչված հարություն առած Հիսուս եմ քարոզում։ Դրա համար եթե կողքից մարդիկ միշտ հարցնում են, բա ինչի սենց չեք անում, կամ մեկ-մեկ լինում են փիլիսոփաներ, բա խի՞ չեք գնում սահման կռվեք։ Գիտես այդ այն հոգևոր դաշտում, որ մենք կռիվ ենք անում, մի րոպե գտնվի այդ մարդը, սրտի կատված կստանա։ Էլ չեմ ասում, որ մենք այն ինչ-որ սահմանում անում ենք, ինքը երբեք չի անի այդ գրողը։ Այսքանը մի քանի բառով ասեցի, հա, հա, մի կարևոր բան էլ ասեմ, հատկապես բոլոր նամակ գրողներին, գիտեք, սենց մի հատ բան տենդենց կա, ասենք նամակ են գրում, այդ նամակը 6 ամիսը մեկ ես հազիվ հարցնում եմ կարդալ, ասենք բացում ես նամակը գրածա, բարև, տեսեք, իմաստուն ու հնարամիտ մարդիկ ուրիշ ձև են, եսակ ասեմ ոնց են անում, գրում եմ բարև, որ գրում եմ բարև, ինքը հեկուս 5 րոպեից պատասխանի, ես 6 ամսից եմ նայելու, որովհետև Իրանից հետո արդեն մյուս նամակներին եմ անցել պատասխանելու։ Հերթով պատասխանում եմ, եթե ազատ ժամանակ ունեմ, ինքը բարև գրեցի, բարևից հետո գրում եմ ոնց ես, ոնց եք։ 6 ամսից հետո գրում եմ լավ եմ, շնորհակալություն, ու շարունակում եմ, դրանից հետո գրում եմ մի բան հարցնեմ ձեզ, 6 ամսից հետո գրում եմ հարցրեք, կամ մի բան խնդրեմ ձեզ, գրում եմ խնդրեք։ Մեկ էլ գրում արդեն ուշա, կտրվեցի։ Ես մեղավոր չեմ, որ արդեն ուշա։ Խելոք մարդը, գիտեք ոնց է գրում, բարև ձեզ, կներեք, մի բան ձեզ կարելի է հարցնել, մի հատ կաղոթեք ես բանի համար։
Mi namaki meci. Dar am arhântrunem silnez, ete nici namaki grâm, mi-am cam zis grec în ce gre. A? Să șat care vor, ete uzmec șut patas hanem. Te ce aitens mier cu tari eto patas hanem, masma morcuri mahatsav. În jamona, tariu che sa mahatsela, alies patas hanumem. Băi, scuzume, agotei morcuri amar. Laf că le-r grer, că hântrem miat agotec morcuri samar. Vata. Vorest mi-am cam zis agotem. Parc tiroce, mi-at hart, cane vor restor meror nas, Elisa, tanakan zruțiorna, ovinci hart suni, ahimasteh, desec în online naiognere, tanara vor suni ciunen, inci bana ches heta kerkerum, e chegățu et kafat, dalici et kafat, e chegățu finansneri et kafat, imașka tavarzi et kafat. Inci a ches heta kerkerum, întana pe sanka tatar, menac ceases asfața banakan mi-at hart. Ha, ce muzum hochevor arți? Inci vor mi bani cheseta cărcârmă, anchecți asmă menc, merg să o tăneți covenc, mechi la amâna așată mi hiți un azar ochi na ioga normală. Ha, iete inci vor harți, unesc într-umem tur. Hențima care am patas hane, mețirov. Ca harți. A, ești patas hana șat jogovurtec. Aha, curică. Ha, năcatoguțunere harcer. Asma curic nasma hinga ori ochi anos picnic uneing. Ha, achis dus, inci ce aseți de la masin? Arte n aseți. Shat lav, shat lav, banere încune. Ha, achis dus, e for chefie în gânum, te gera în samana paca. Te zic, duc stai mot hazar ochi e. Imi cealuți asem chez, ierevi, ești ce manum, în tan rapes. Ier pe ve e relat, ens depc, pat muțan meci, vor haia stanis durs, hazar hai, amen șapat, havacven irarhet. Amen șapat. Ste amen șapat, ut harur, hazar, hazar, cu hazar, hing, mec, mec. Havacfum în steh, sau ghidezi, ce stai în ce record tain cu țane și atiroș, mești, parcă asta. Picnici hamarel, e for ca achis dus în ce mijloc armă, în bolul ăt care acum asta n-acțe, ți-e nesvorte, mișt gânumen ca achis dus, mes taras că încvești, nu, mes biset canerov, ești ca nu zenc mart care alini, ți-e nesa, ca ni hat garu zenc care încutenc. În sfor arhain care o asma asta n-acțe. În ce vor mecle ruzum harstar. Asec. Barev zez, microfonul că mi-a snechirea. Barev zez, șat heta cărchir harțe muzuntam, ceambari het capvați. Surpokov, surpokiciunem, gerov, mă cărtvați ce, baiți ceambar ne rimasin, șat banem lăse. Hima uzme mimanam, iar resuniți barțe, ceambar ne linuma. Șat ereți afcătan zera sa țin hamar. Lav, ier cu azăr ciorst. 24 թվականին 30 plus ճամբար կանենք հատուկ ձեր համար։ Հետո բայց քուրիկի դեմքը հիշեք, որ մաղարիչ անեք 30 plus ժողովուրդ, հա, անպայման հիշեք։ Փարք տիրոջ, էլի հարց կար, հա։ Մի հատ պրովոկացիոն հարց տվեք, այ մարդ, ինչի՞ եք սենց բան հարցեր տալի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Խնդրում եմ, էլի նոր քուրիկի տված հարցը, որ 30 plus, հա։ Ինչ շատ հետաքրքիր է, եթե դժվար չի, 30 պլուսը պետի լինի, թող 27 պլուսը լինի, էլի, որ ես էլ մասնակցել, այն փոքրների հետ ուզում էի մասնակցեի, բաս չես մասնակցել. Լավ, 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 էտել ձեզ, էտել ձեզ, իրա դեմքն էլ հիշեք, 27-ից 30 տարեկաները եղբոր դեմքը հիշեք, դուք էլ մաղարի չունեք անելու. Ինչ? 60 պլուս, վայ մամա ջան. Լավ, սենց ասեմ, մեր ճամբարը, որ արեցինք, մինչև 23 տարեկաններ, չէ՞ կարծեմ, 23 տարեկաններ, 23 պլուս անսահմանություն ճամբար կմտածենք, լավ, սյո, այս հարցին լուծում տվեցինք. Կա հարցեր, էլ չկա հարց տվող, փառք տիրոջ, ինչքան բավարարված եք դուք, աստված օրհնի ձեզ, գիտեք հիմա ինտերնետի առաջ նստած քանի մարդ է համացանցում նստած ձեռները քորա գալի, ասում է, այդ միկրոֆոնը տային ինձ, էլի։ Ինքան հարց ունեի տալու, դրանք ասեի հլմի հատ այդ վրայի պիջակը որ դեից, որ տենց մանես գալիս, հա, մի քիչ տենց մարդիկ կան, տենց հարցեր են տալի, հա, լավ, Տեր օրհնի ձեզ, եթե էլ հարց հաստատ չկա, չկա, չէ, մի երկու բառ խոսամ, որ պիտի աղոտ քանենք, սիրելներս, հա, այսօր տեսեք, անկախ ամեն ինչից, այն ինչ որ ես ասեցի, մենք հիմա եկել ենք տարվա վերջին, չէ, սիրելիս, գիտես, հավատքը այն մեծ-մեծ խոսալը չի, հավատքը այն գիտես ինչն է, ոչ թե որ
սարեշուր կտամ։ Հավատք ասում է չերևացող բաների հաստատությունն է։ Գիտես այդ ինչն է, այն որ գոհ ես ոչ միայն նրա համար, որ մատը ցավը անցել է, այն որ շնորհակալ ես Աստծուց, որ գլուխը թել ցավում է, բայց անցնելու է։ Հա, այ դրա համար է շնորհակալ իրանից, հա։ Այս է հավատքը, հա։ Հավատքը հենց տեղ է երևում։ Երբ որ ինչ որ մի բանի համար շնորհակալություն ես հայտնում, դա շատ լավ է։ Հիսուսը մի անգամ 10 հոգու բժշկեց, մեկը եկավ հետ։ Ասես բա ուր են 9 հրեան, մի հատ անհավատ էր մեջներդ, այլ ազգի, մենակ ինքը եկավ մերսի ասի տիրոջը։ Այսինքն Տերը ուզում է, որ մենք գոհանանք։ Մի քիչ ուզում եմ գոհության մասին խոսանք, որովհետև տարվա վերջը ուզում եմ կոմոտ այս շաբաթը գոհության շաբաթ լինի, մինչև մյուս կիրակի ամսվա վերջի օրն է։ Այս շաբաթը շնորհակալություն հայտնես Տերից, բայց այսօր ենք աղոթելու։ Շնորհակալ լինես ամեն ինչի համար, որ Տերը արել է այս տարի քո կյանքում։ Մեկ էլ շնորհակալ լինես ամեն ինչի համար, որ հենց չի արել, բայց դու գիտես, որ ինքը կանի։ Այ դրա համար շնորհակալ լինես։ Հա։ Աստվածաշունչը ասում է, «Օ Իսրայելի գողությունների մեջ բնակվողը» Աստծո մասին։ Աստված գողությունների մեջ է բնակվում, հա։ Աստված չի սիրում մրթմրթացող սիրտ։ Հիշում եք, մի անգամ եկավ Հովնանի մոտ, ասեց, «Խես մրթմրթում Հովնան»։ Ասեց, «Լավ է, որ բարկացել ես»։ Այնքան մրթմրթան էր, ասեց, «Լավ է»։ Պատկերացնում ես, Աստված եկել հետը խոսում, ասում է, «Լավ է»։ Մարդիկան մի քիչ հովնան են, հա։ Աստված 7-ը բան ցույց տվեց, մինչև հասկացնի, այ տղա դե մի քիչ գոհացող եղել է։ Այդքան կենթանի, այդքան մարդ փրկվեց քո մի հատ քարոզի միջոցով։ Փոխանակ ուրախանաս, նստել լացում ես մի հատ դդումի համար։ Հա։ Մարդիկ մի քիչ տարօրինակ են։ Կամ մարդուն կարաս, չգիտեմ, մի հատ մեծ լավություն անես, շատ մեծ, շատ։ Իրա բոլոր պարտքերը փակես։ Պատկերացրու 70 1000 դոլար պարտք ունի, փակել է իր պարտքերը ու գալի ասում է, լսի, բայց մի 500 դոլար էլ կտաս նոր տարի անեմ, ասում ես էլ չունեմ ու գնում, այս ինչ տիպ այ մարդ, այդքան փողի մեջ, այդ 500 դոլարի եղածն ինչ էր, երեխեքիս մի հատ բուդ առնեի ու տեին բան, ու սկսում ես փնթփնթալը, նորմալ չի, չէ, կողքից մեկը կասի, այ տղա, այ անշնորք, այդքան պարտքը փակեց առանց տարին սկսում ես, այդ բուդի համար պետք է գրի վաներ հետը։ Մեկ-մեկ մենք այդպես ենք պահում Աստծո հանդեպ։ Աստված 1000 բան մեր կյանքում անում, հա։ Մի հատ փուճուր մի բան չի անում, երևացող մեր աշխին էլ ոնց կլներ։ Այդ ինչ էր, մի հատ կնիկն ինչ ա ուզում է չտվիր այս տարի։ Հա մյուս տարի կտա, այս տարի շնորհակալություն հայտնի, մյուս տարի կտա։ Այս տարի ասա փառք ես Տեր ջան, որ կնոջս կամանց-կամանց ես պատրաստում, բայց որ ինքը լինի, էլի։ Հա, որ ինձ էս կամաս, բայց այն իմ ուզածով։ Այս շնորհակալություն հայտնի, կբերի դու էլ կզարմանաս։ Բայց սրանից ազատեց, այս ինչը փակեց, այս ինչ հարցը լուծեց, այ էլ ոնց կլնի, կնիկը չեղավ։ Դրա համար սիրես գոհացող եղի, անկախ ամեն ինչից, այն պուճուր բանի մեջ էլ գոհացող եղի։ Վայ, այս ինչ էր, ես օրինակ լիքը բան ունեմ Աննայից սովորելու։ Ինձ որ նվեր են տալի, գիտեք ինչ, ի՞նչ ես նեղություն քաշի, բան սենց եմ էլի սկսում։ Ավտոմատ տենց եմ անում, ոչ թե ինչ որ ձևական, ախ, ոնց որ ափսոսամ այդ մարդու փողերը։ Աննային որ մի հատ բան ես չէ նվեր տալի, մի հատ կոնֆետ նվեր տաս։ Վայ, մերսի շատ, Աստված, նենց ասում, ոնց որ ուզում ես երկրորդ կոնֆետը անես տաս, այ մարդ։ Հա, պոլիտիկա է, էլի սովորեք, էլի, հա։ Հա, որ դու գոհացող ես լնում, դիմացինդ, գիտես ինչ, մի անգամից դիմացինդ ասում ես, բայց լսի, կարող է քիչ էր։ Հլնայի ոնց է շնորհակալություն, պետք է ավելի մեծ բան անեի։ Ուրախանում է, սիրտը բացվում է։ Բայց որ տալիս ասում ես, հա, բերել ես, մերսի, լավ, հա։ Բայց այն բանը քիչ եղավ, չեղավ, դե լավ, դե տես էդ էլ լինի էլի։ Այդ ասում ես չհասկացա։ Հիմա նույնը Աստծո հետ է սիրելիս։ Ինչքան դու գոհացող սիրտ ունես, այնքան Աստված ավելի է լցնում։ Դու շնորհակալություն ես հայտնում, ինքը 100-ապատիկ է լցնում։ Բայց էլ ոնց կլնի, չբժշկես, բայց նայ քանի բան արե։ Էդեք թողելա, որ դու պայքարես։ Հա։ Էլ ոնց կլնի, պարտքը չփակեց։ Լավ է արել։ Հատուկ չի փակում, որ էլ պարտքով փող չվերցնես։ Մեկ-մեկ մարդիկ կան, իրանց պարտքը պետք չի փակվի, որովհետև իրանք սովոր են, մենակ վերցնեն ու հետո տարապեն, թե ոնց փակեն։ Գիտես, երբ ա սկսում պարտքերը փակելը։ Ամենաառաջի քայլը պարտք փակելու, գիտես որնա։
arachikailna. Dranits arach voshiban miskasi. Uzmes parkerd pagven. Arachikailat. Ishkan uzma ashkhari amna shat parker unas. Uzma 100 oku, uzma 100 banki park karnes. Arachikailo voshte mart charelna, voshte agotelna. Arachikailo voroshum kayasnelna el park chvechnes. Aites pidi skses. Khani ches sksel, satanan kes ktselua karuseli mech, aselua Simonis vekal varodin pagi. Archim bankits vekal rushim bankin pagi. A khapelua frasni aveli khorasni. Dar amar, iefor kangnum asmes verchel chem vechnelu, terjan shnorakal em vor din skokhnes es hartserne klutsum. Mek den mes Iranian pagvetsin. A? Park tirochem. Mia tegh kartam. Park astun. Նայեք ինչ ասում Սաղմոս 50-ը 23 խոսք. Գոհության պատարակ մատուցանողը փառավորում է ինձ։ Գոհության պատարակ մատուցանողը փառավորում է ինձ։ Եվ ով որ իր ճանապարից զգուշանա, նրան ցույց կտամ Աստծո փրկությունը։ Ձեզ ի՞նչ ուժեղ խոսքեր է։ Ասում է ով որ գոհության պատարակա տալի, ոչ թե զոհի պատարակ, դեմ չեմ ոչ զոհի պատարակին, դեմ չեմ ոչ քո ներկա գտնվելու պատարակին, ասում է գոհության պատարակով տա, Աստծուն փառավորում է, որտեղ սատանան զզվում է Աստծուց գոհացողներից։ Ինքը ուզում է դու Աստծու հետ կռվես, ինքը ուզում է դու Աստծուց զզվես, ինքը ուզում է դու Աստծուն մունած գաս, ինքը ուզում է դու Աստծու հետ ըմբոստության մեջ լինես, շուռ գաս մեջքով։ Ինքը չի սիրում, երբ որ դու Աստծուն գովում ես, որտեղ ինքը գիտեք ինչից ընկավ։ Ինքը ուզում էր իրան գովային, իրան չգովացին, Աստծուն գովացին։ Ինքը տեղ ընկավ, ու երբ որ դու Աստծուն գովում ես, դու իրան հիստերիայի մեջ ես գցում։ Ասում Աստծուն փառավորում է գողության պատարականողը, եւ մի հատ կարևոր բան կա ստեղ, ով որ իր ճանապարհից զգուշանա, Աստված իր փրկությունը ցույց կտա իրան։ Ուզում ես փրկվես, զգուշ եղի ճանապարհիդ, ոնց ես ապրում, ինչ ես անում։ Ով որ զգուշանա, Աստված ցույց կտա։ Եվ մի հատ էլ Սաղմոս կարդամ, հետո մենք աղոթք ենք անելու։ Սաղմոս 27:4-ը. Մեկ բան եմ խնդրում Տերից, եւ շատ կփապագեի, որ Տիրոջ տանը բնակվեմ իմ կյանքի բոլոր օրերը, որ Տիրոջ գեղեցիկ փառքը տեսնեմ եւ նրա տաճարին զննելով մտիկ տամ։ Տեսեք, ինչքան լավ է Տիրոջ տանը լինելը կյանքի բոլոր օրերը, ու շարունակում է, որովհետեւ չար օրում։ Հիմա հենց հիմա, մինչև հիմա եղած ոչ մի օրերը այսքան չար չեն եղել, ինչ որ այս օրերն է, որ մենք ապրում ենք, որովհետև չարորում նա ծածկում է ինձ, իր խորանի մեջ, նա թաքցնում է ինձ իր խորանի ծածուկ տեղումը, բարձացնում է ինձ իր վեմի վրա, եւ հիմա իմ գլուխը կբարձանա իմ թշնամիների վրա, որ իմ չորս կողմովը կան, եւ նրա խորանի մեջ գողության պատարակ կմատուցանեմ, կերքեմ եւ Սաղմոս կասեմ Տիրոջը։ Ամեն։ Փառք Տիրոջը, արի ոտքի կանգնենք։ Այն ինչ որ հիմա կանենք, կարճ է լինելու։ Բայց դիմացդ մի շապատ է, որ դրա երկար է անես։ Գիտես հիմա ինչ ենք անելու։ Հիմա դժվար ամբողջ տարի հիշես։ Հիմա մենք Տիրոջի շնորհակալություն ենք հայտնելու։ Այն ահավոր վատ բաների համար, որ չեղան մեր կյանքում, այն որ հասկանում էր, ես ինչ փորձանքից Աստված ինձ ազատեց, այն որ չեղան, պետք է ասես մերսի Տիրոջը, պետք է մի հատ գոհանաս, այն որ եղավ են լավ բաները, մի հատ էլ գոհանաս, այն որ չի եղել, բայց ըղնելու է, որովհետև գիտես Աստված հավատարիմ է։ Երեք բան, հիմա գողություն կհայտնենք, բայց որ գնաս տուն, գիտեմ բոլորը չեք անի, մեզ լսողներից բոլորը չեն անել, բայց որ մեկը կհիշի, որ մեկը կարա, արեք, դրա մեջ մեծ զորություն կա։ Մի հատ թուղթու գրիչ վերցրու, թղթի վրա գրի, այս տարի ինչքան լավ բան կհիշես, ինչ արե Աստված քո համար։ Գրի, պարտադիր չի գրես այն համբուրգերը, որ կերար մի օր, հա, բայց ինչքան լավ բան տենց կհիշես, գրի այդ սաղ, ու մեկ էլ գրի, ինչքան վատ բանի մեջից է պրծացրել քեզ Աստված։ Այն որ արդեն պետք է տունը դվերսնեին, տեղը դվերսնեին, մեկ է ասեցին ներում ենք քեզ։ Մեկ էլ շնորհակալություն հայտնի այն բաների համար, որ 2024-ին լինելու է, սպասում ես, հա, այն լավ բաների համար,
այդ պունկտերով այդքան այդքան գողությունը Տեր ջան շնորհակալ եմ սրա համար, գողանում եմ սրա համար, գողանում եմ սրա համար, շնորհակալ եմ սրա համար։ Մի շաբաթ, մինչև տարվա վերջը, մի շաբաթ ժամանակ ընդամենը։ Հա, հաջորդ կիրակի վերջի օրն է տարվա։ Այս մի շաբաթը Տիրոջը մերսի ասա։ Խնդրանքներ մի արա, մենակ մերսի ասա։ Հա, ծաղ տարին խնդրել ես կլնի, մի շաբաթ մերսի ասես։ Կներես, հա, պարզ եմ խոսում։ Մի շաբաթ մերսիի շաբաթ թող լինի։ Կարաս ամեն օր մի տուփել մերսի կոնֆետ ուտես։ Հա, ուտես, որ ուժը տեղ լինի, որ կանաս սենց էներգիայով գողություն հայտնես Տիրոջը։ Բայց հիմա մենք հենց հիմա այդ նույնի կարճը կանենք, ինչ որ կհիշես։ Մենք կաղոթենք ընթացքում, ասա Տեր ջան, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ ես։ Ամեն։ Աղոթենք։ Հալելույա, Սուրբ Արքա, երկնային կատարյալ Տեր, գոհանում ենք քեզանից ամեն ինչի համար, մեր կյանքերում իրականության ամեն մի քայլի համար, մեր, որ դու անում ես Տեր, շնորհակալ ենք քեզանից Տեր, որ պահե պաշտպանել ես ամբողջ տարին, որ հեռացրել ես մեզ սատանայի բոլոր նետերը մեզանից Տեր, որ հեռացրել ես մեզանից ամեն ցավ ու խնդիր, շնորհակալ ենք Տեր արքա, որ կանգնացրել ես տարբեր տեսակի վատ իրադարձություններ մեր կյանքերում, շնորհակալ ենք Փառավոր արքա, որ մենք Տեր ամեն օր մեր աչքերը բացել ենք Տեր, շնորհակալ ենք քեզանից մեծ Տեր, որ օրհնել ես, զորացրել ես, օրհնել ես մեր ձեռքի գործերը, օրհնել ես մեր ընտանիքները Տեր, քո կամքի մեջ ես տարե մեր ամեն մի օրը, շնորհակալ ենք քեզանից Սուրբ Տեր, շնորհակալ ենք Փառավոր Աստված, որ շատ բաներ ունես պատրաստած մեր համար 2024-ին, շնորհակալ ենք, որ այդ տարին մեր համար լինելու է հատուկ տարի Տեր, կապ չունի աշխարհ ինչքան վատն է գնալու, ինչքան վատ է լինելու, մենք շնորհակալ ենք, որ դու մեզ ավելի լավն ես տանելու, փառքից փառքն ես տանելու Տեր, օրհնում ենք քո մեծ Սուրբ անունը, գոհանում ենք քեզանից ամեն ինչի համար, ու ասում ենք շնորհակալություն, մեծ հզոր, Սուրբ կատարյալ արքա, հալելույա, ամեն, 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 փառք Տիրոջը, սիրելիս, փառք, փառք, փառք մեր Աստծուն, ինքը արժանի է ողջ փառքին, փառք Տիրոջը, փառք Աստծուն, նայ, փող կապակցված է սիրելիս, կգոհանաս, օրհնությունդ կշատացնի, ամեն ինչ սկսում է տխուր դեմքերից, չէ, եթե սկսես տրտմելը, էսի չունեմ, էսի չունեմ, էսի չունեմ, էսի չունեմ, էդ իմենակ օրհնության նժանը ներքև է իջացնում, որոշողը դու ես, մենք ընդհանրապես մեր բնավորությունով որոշողը մենք ենք, գոհացողը լնենք թե տրտմող, հա, ուզում ես օրհնված լինես, միշտ փառք տու Աստծուն, ամեն ինչի համար գոհացի, մի փոքր բան անում ա, այնքան մերսի ասա, թող նայ հրեշտակին ասի, մի քիչ շատ ասես, տար գոնե այդ մերսի համեմատ բան տու իրան, քիչ ենք ուղարկել, հա, Աստված էլ է սիրուն, երբ որ իրան շնորհակալություն ես ասում, պատահական չէր, Հիսուսն ասեց, տասը հոգի բժշկվեցին, մենակ ես մեկը եկավ, Աստծուն ասի մերսի, ինքը խոսած իրանց մասին է։ Մի գուցե քո կյանքում շատ անհաջողություններ, հենց նրանից է, որ մերսի չես ասում։ 13 տարի աղոթում եմ, քիչ ես լծում ես հարցը։ Մի անգամ եմ մերսի ասա, մերսի, որ աղոթքս լսում ես, գիտեմ, որ իրա ժամանակին կտաս։ Մեկ էլ հոպ, նույն րոպեին կարա հարցըդ լուծվի սիրելիս։ Կամ գոհացողես, կամ մրթմրթացող, որոշողը դու ես, ինչքան գողությունդ բարձրացնես, այնքան օրհնությունդ, օծությունդ, հաջողությունդ, հրաշքներդ շատանալու է, հա, Աստված դե է բնակվում այդ գողության մեջ, ուզում ես Աստված բնակվի քո մոտ, բարձրացրու գողությունդ, հա, այս շաբաթն է քեզ օրինակ, տետր չես ուզում վերցնես, հեռախոսի մեջ գրի, որ հիշես, հա, ասես մերսի Տեր ջան, կարաս կարդաս, շնորհակալ եմ սրա համար, շնորհակալ եմ սրա համար, շնորհակալ եմ, կարաս սրտիցը սիրտ ասես, ինչքան կհիշես, հա, Տեր օրհնի քեզ, փառք Տիրոջը, մինչև որ մենք կգնանք հյուրասիրության, ես ուզում եմ մի հատ հարց տալ, կա մարդ, որ այսօր առաջի անգամ աստեղ, այսպիսի եկեղեցում դեռ չի եղել, առաջի անգամ է եկել, Աստված օրհնի ձեզ, սիրելիներս, եթե դու առաջի անգամ ես, կյանքը դեռ Տիրոջը չես տվել, չես եղել այսպիսի տեղ, դեռ չես բարիշել Հիսուսի հետ,
Այսօր քորնա, ես խնդրելու եմ, ես էլ իջնեմ ներքև, դու էլ արի առաջ, մենք իրար հետ մի հատ կարճ աղոթ կանենք։ Եկեք առաջ։ Հարթ տիրոջը ձեր համար։ Եսպես կանգնեք, դեմքով դեպի ինձ։ Չէ, այսպես գծով մի գծով կանգնեք, դեմքով դեպի ինձ։ Բարև ձեզ, Տերը օրհնի ձեզ, Տերը օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ, Աստված օրհնի, ուզ Բոգ բլագասլավի տված, Տերը օրհնի ձեզ, Տերը օրհնի ձեզ շատ, օրհնված լինեք, լիքը օրհնված լինեք, հրաշք օրհնված լինես, Աստված օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ, սպասում եմ, արեք, ես գիտեմ էլի մարդիկ կան, ես ձեզ կսպասեմ, սիրելիներս, մենք աղոթք ենք անելու, դրա համար խնդրելու եմ գաս առաջ, մի կարճ աղոթք ա, որ իրար հետ անելու ենք, սիրելիներս, Աստված օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ շատ շատ, Աստված օրհնի, Փառք Տիրոջը, դուք էլ նոր եկաք, չէ՞, ոնց որ ձեզ չեմ բարևել, ձեզ էլ բարևեմ ու խոսենք, հա, Աստված օրհնի ձեզ, գանձ օրհնված ես լիքը, Աստված օրհնի ձեզ, Փառք Աստծուն, գիտեք ինչի համար ենք էստեղ, մենք, ես կխնդրեմ, ովքեր համացանցով են նայում, դուք էլ մեր հետ, եթե առաջի անգամ եք, ես աղոթքը մեր հետ անեք, մենք եկել ենք հիմա էստեղ, իրար հետ մի բան ասենք, Տեր Հիսուս, կյանքս քեզ եմ տալիս, ների մեղքերը, այսօր վանես դու ես իմ Տերը, դու իմ Աստվածը, կարճ աղոթք ա, որ ես կասեմ, դու իմ հետ կրկնեք, հա, եթե պատրաստ ես, եկել ես, պատրաստ ես սիրտը տաս Տիրոջը, ուղղակի փակի աչքերդ, իմ հետ կրկնի, ինչ որ ես ասում եմ, լավ, Դավիճը մեզ կօգնի, ասա երկնային արքա, ես գալիս եմ քո առաջ, Հիսուս Քրիստոսի անունով, սիրելի Հիսուս, ես ներողություն եմ խնդրում, իմ առած բոլոր մեղքերի համար և հրաժարվում դրանցից։ Այսօրվանից ես իմ կյանքը քեզ եմ տալիս։ Դու ես իմ Տերը ու իմ Աստվածը։ Եկ թագավորի իմ կյանքում և մկրտի ինձ քո Սուրբ Հոգով, հանուն Հոր և Որդու և Սուրբ Հոգու։ Ամեն, ամեն, Փառք Տիրոջը, Աստված օրհնի քեզ, Աստծո խոսքը ասում է, եթե մեկը հավատքով ես աղոթք անում, իր անունը գրվում է կյանքի գրքում, դու նոր երկնքի երկրի առաջ ասեցիր, իմ Տերը Հիսուսն է, ես իմ կյանքը իրան եմ տալի, հա, թույլ տուր Տերը քո կյանքը օգտագործի, մինչև որ մեր եղբոր հետ կբարձանակ վերև, մենք նոր կտակարանենք, ուզում ձեզ նվիրել, բայց մինչև բարձանալ ուզում եմ աղոթք անենք ձեր համար, հա, կարելի է աղոթենք օրհնենք ձեզ, հա, դալիշ կխնդրեմ պարզեց ձերքերը տորշնենք իրանց։ Երկնային արքա, ես խնդրում եմ քո օրհնությունը ուղարկես քրոջս կյանք, օրհնես եղբորս, օրհնես ամեն մեկին ստեղ, իրանց տները Տեր, քանդես սատանայի ամեն կապանք, թուխտուգիր անես իրանց կյանքերից ու քո օրհնություններով լցնես իրանց կյանքը Տեր, Հիսուսի զորավոր անունով, օրհնում եմ իրանց, հանձնում եմ քո ձերքերը, ուրճակում եմ երկնային օրհնությունները իրանց կյանքում Տեր, իրանց կյանքի ամեն բնագավառում թող իշխի քո Փառքը Տեր, Հիսուսի զորավոր անունով, օրհնում տալիս եմ քո ձեռքերով, ասեմ շնորհակալություն քեզ Տեր, այս թանկ անոթների համար Տեր, օրհնի իրանց ապագան ու էլ թող երբեք իրանք նույնը չլնեն, թող բռնվեն քեզանից ու քո կամքի մեջ վազեն, լինեն օրհնված, հաջողակ, Աստծո կամքի մեջ գնացող ու հաղթող մարդիկ, Հիսուսի զորավոր անունով, ամեն, ամեն, Փառք Տիրոջը, Աստված օրհնի ձեզ, սիրելիներս, ես կխնդրեմ հիմա, մենք նոր կտակարան ենք ուզում ձեզ նվիրենք, սա կյանքի ինստրուկցիան է, մարդիկ գնում են գլուխները խփում են պատային, ասում են բա ուր է Աստված, Աստված ասել է ոնց ապրես, որ գլուխը կատին չկպնի, հա, նոր կտակարանի մեջ Հիսուսի կյանքն է, ծառայությունը, իմ ու քո կյանքի ինստրուկցիան է, ոնց ապրենք, որ մենք ճիշտ լինենք ու փրկվենք ու գնանք երկինք հետո, դրա համար ես կխնդրեմ եղբոր հետևից բարձրանալ վերև, ինքը ամեն մեկի մի հատ գիրք համ կնվիրեն, համ էլ կշփվենք, կծանոթանանք։ Տերը օրհնի ձեզ, կծափարենք, Աստված օրհնի ձեզ, խնդրեմ իրար հետևից բարձրացեք վերև, լավ, իսկ իրար հետևից գնացեք։ Դալի ջան, դու էլ պարզի ձեռքերդ ընդունի օրհնությունդ, հա, իրանցից առաջ մի անցեք, թող իրանք գնան, մենք էլ օրհնություններս վերցնենք։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հոր Սերը, Սուրբ Հոգու ներկայությունը, զորությունը, կրակը, առաջնորդությունը, ամեն պարգևներն ու հրաշքները հետդ ու ընտանիքիդ հետ լինեն 2024 թվականին Հիսուսի անունով։ Ամեն։ Ամեն։ Տերը օրհնի քեզ սիրելիս, Փառք Աստծուն ձեր համար։